չիներվելու ոչ ոք եւ չիներվելու ոչ մի դավաճան։ Հարգելի բարեկամներ, սենսացիոն տեսանյութ դիտել մինչև վերջ։ Երբ որ օրվա ընթացքում լուրջ նկատակը համեմում ու մատուցում եմ, միայն ու միայն մի բան են նշանակում, որ շատ անչափ շատ եմ հարգում եւ սիրում բոլորիդ։ Գիտեք, չէ՞, որ մի երկու հոգի գիշերները քունչ ունեն ցերեկնել հանգիստ, կարիճն ու նարիմանը վաձեզ օրինակ։ Հասկանում եք, չէ՞, որ սրանք հայրենիքի սրբությունից զուրկ էակներ են։ Գիտակցում եք, չէ՞, որ այն չնչին զանգվածնել, որ հավաքվում ու քայլում է սրանց խամաճիկների հետևից, խամաճիկներին բոլորս գիտենք, տեսնում, լսում ենք ամեն օր։ Ընդամենը մոլորված աշխարհներ են։ Աշխարհնել է հասկանում, որ ում խամաճիկներն են, ում շահերն է սպասարկել եւ ովքեր եւ ով ինչ նպատակների հետևից են գնացել ու գնում։ Մեր իշխանություններն էլ դա լավ գիտեն, հասկանում, գիտակցում են, որ առաջադեմ աշխարհը իրենց կողմն է։ Էլ չասեմ ժողովրդի գիտակից գերակշիռ մեծամասնությունը։ Մենք էլ այդ նույն գերակշիռ մեծամասնության անդամն ենք, միայն մի տարբերությամբ։ Մեր տարբերությունը նրանումն է, որ ստոր սիրիկաներին մեխում ենք պատին, միշտ տեղին ու պատեհ ժամին։ Այս հարցով էլ համ բազում ենք, համ հզոր։ Մեր հավատի եւ վստահության հետ միասին մեր ընտրյալ իշխանությունների հանդեպ տեղնիղած դեպքում եւ քննադատում եւ հուշում ենք։ Ինչպես էլ ստացվի ցանկացած պարագայում արձագանքները տեղ են հասնում։ Միշտ հարց է առաջանում՝ կանգնել թե շարունակել։ Բայց կանգնել չի ստացվում անձամբ իմ կողմից։ Չի ստացվում, քանզի պարտավորված զգալուց բացի, եթե ոմանք հիշում են, գրել եմ նախկինում։ Իմ հեղափոխությունը չի ավարտվել, ինչպես եւ մերը։ Բոլորիս իհարկե կավարտվի այն ժամանակ եւ հարցերի շարանը։ Այնպես որ հարգելիներս, մենք կանգ ու կմնանք, քանի պետք ենք մեր պետությանը ու ընտրյալ իշխանություններին։ Մենք կանգ եւ պարտավոր ենք ավելի համախմբվել, մեր իմաստությունն ու միակուր կամքի ուժը ավելի տարածել ամենուր։ Ամենուր, ուր կա իրական հայի շունչ։ Պետությունն ու պետականությունը, անկախությունը իրական կայացման ճիշտ ճանապարհին է։ Մենք էլ այդ ճանապարհի հենասյուններն ենք, կանգ ու կմնանք բարին բոլորիս հետ։ Մենք ենք Տերը մեր երկրի, ամեն ինչ լավ է լինելու, թող ոչ ոք չկասկածի։ Մյուտ քաղաքացիական պայմանագիր էջից խորհրդարանում հայտնված ռևանշիստներն այս օրերին չեն փորձում պարզապես երևանյան ճանապարհները փակել։ Նրանք փորձում են փակել Հայաստանի եւ Արցախի ժողովրդի խաղաղության ճանապարհը։ Նոյեմբերի 9-ի վարձկան ակտիվիստներ, նախկին Թալանչի պաշտոնյաներ, խաղաղ ցուցարարների վրա նռնակն ետող նախկին ոստիկաններ, ոչ պատերազմական իրավիճակում բանակը թալանող, պատերազմի ընթացքում իր զինվորներին լքող ու փախչող նախկին հրամանատարներ, պատերազմի օրերին բանակից փախած եւ Երևանում պետական շենքեր ջարդողներ եւ շատ այլ հակապետական տարրեր հավաքվել են իրար գլխի, որպեսզի կրկին Արցախը օգտագործեն որպես իշխանության ձևավորման աղբյուր։ Նրանք ասում են, որ սա իրենց վերջին փամփուշտն է, մոռանալով, որ 2021 թվականի խորհրդարանական արտահերտ ընտրություններին ժողովուրդը արդեն վերջին փամփուշտը օգտագործել է եւ անվրեպ։ Այնինչ անում է Սերժ Սարգսյանի եւ Քոչարյանի բանդաները, դիմադրություն չէ իշխանությանը, այլ դիմադրությունը ժողովրդավարությանը, խաղաղությանը, պետականությանը եւ ժողովրդին։ Ժողովրդավարությունը ու խաղաղության օրակարգը չունի այլ ընտրանք եւ մենք մեր ժողովրդի հետ այն պաշտպանելու ենք ամեն գնով։ Հայաստանի Հանրապետության ԱԺ քաղաքացիական պայմանագրի խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյան։ Դեմոկրատիկ են եւ իրանք դեմ են ավտորիտար սենց երկրներին։ Իսկ ավտորիտար երկրները մեզ ասում են, որ մենք ձեր եղբայրն ենք, մենք պետք է հասկանանք, ինչքանով ենք մենք եղբայրները։ Այո, մենք պետք է բոլորի հետ շատ լավ լինենք, եւ նաեւ ռուսների հետ, Ռուսաստանի հետ։ Բայց այն երկրները, ովքեր ասում են Հայաստան, դու պետք է մեզ հետ լավ լինես, իսկ Թուրքիայի հետ դու պետք է կրվես, դրանք մեր ընկերները չեն։ Մեր ընկերները գոհար դրանք են, ովքեր ուզում են, որ մեր տղերքը չզոհվեն, եւ մեր Հայաստանը եւ մեր փոքր Հայաստանը որի հետ խաղաղ ապրի։ Հերիքա, մենք 34 տարի զոհվել ենք, 34 տարի մենք վերցրել ենք տղաները գյուղերից, ամենա, ասենք հա, սենց աշխատասեր մարդկանցից տղաները վերցնում ենք, իսկ հարուստ Ղարաբաղցիները, հարուստ Քոչարյանի ընկերները, հարուստները իրանց երեխոցը չեն ուղարկում բանակ։ Այսօր ասում ենք դաշնակները դուրս են գալիս հայտ եւ ասում են, մենք պետք է Արցախը պաշտպանենք, Արցախի դրոշը դուք վերցրել եք, բերել եք Երևանի կենտրոնում տնգել, որ ինչ, մեզ ունեք թաղավարտ գյուղ Ղարաբաղում։ Ղարաբաղի գյուղն է, դա Մարտունու շրջանում։ Հիմա թաղավարտի 50% թուրքի ձերնա, 50% մեր ձերնա։ Դուք տենց տղերք եք դաշնակներ, ուրեմն գնա այդ Ղարաբաղի դրոշը տնգի թաղավարտում։ Դուք չեք ասում ռուսի դեմը խաղ չկա, դուք չեք ասում Կրիմ նաշ, անգրագետ, ունակ Վանեցյանը, չենքան անգրագետ է, գնում ալ Սալավյոնի մոտ, ասում է Կրիմ նաշ։ Տենց տղա ես Վանեցյան, գնա Ղարաբաղի դրոշը վերցրու, տնգի բանը թաղավարտում։ Քեզ շատ լավ հարաբերություններ ունես Սալավյովի հետ։ Մի հատ զանգի Սալավյովին, Վանեցյան ջան, ասա գիտես ինչ, ես ամեն տեղ ասում եմ, որ ռուսի դեմը խաղ չկա։ Մի հատ կարաս զանգես մեր
ռուսներին թաղաբարթում, գնամ այդ Ղարաբաղի դրոշը տնգեմ։ Այս մարդիկ դրոշի հետ ոչ մի կապ չունեն։ Եթե իր եթե Վանեցյանը Ղարաբաղի դրոշը հարգեր, ինքը Վանեցյանը ահագին աջակից ունի, ովքեր հիմա դուրս են գալիս այդ։ Մի հատ զանգ ես մարդկանց, ասա, եկեք Երևանում մեր տները ծախեն, քանի որ ես Ղարաբաղի դրոշի համար ուզում եմ մեռնեմ։ Եկեք մենք սաղս Երևանում տները ծախենք ու գնանք թաղավարտում ապրենք։ Մի հատ էլ թող Վանեցյանը այդ Ղարաբաղի դրոշը եւ մայկի վրա դնե եւ շալվարի հետ եւ բազբազա թաղավարտով, որպես թաղավարտի ժողովուրդը ասեն, արա, ես ինչ հայրենասեր տղա եմ։ Բայց Վանեցյանը, որը Շուշին թողել է Շուշ գյուղի մոտ, իմանալով որ մեր տղերքը մնում են Շուշիում, դուք մի հատ պատկերացրեք, Գոհար, մենք ձեզ միասին Շուշին պաշտպանում ենք, ու ես ձեզ ասում եմ, Գոհար, ես այս կետն եմ պահում, դուք էլ այդ կետը։ Առանց ձեզ ասելու ես ձեզ դավաճանում եմ, թողում եմ ու փախնում եմ, ու փաստորեն այդ կտորը բաց են թողնում ու թուրքերը մտնում են դրանով։ Ինքը դաժե մի անգամ չի կրակել։ Վանեցյանը 44 օրում դաժե մի անգամ չի կրակել։ Այնքան հերո են եղել թուրքերը, ինքը արդեն սաղ թողել է, դաժե իր զենքը շպրտել է ու փախել է։ Ու նույն բանը արել է Սեյրան Օղանյանը։ Սեյրան Օղանյանը Շուշիում բոերը թողել է, այդ օրը եղել է Ռազդանում, իր ընկերը զոհվել է, գնացել է բան, իբր իր անկերը զոհվել է։ Չեմ հասկանում, գրիվա գնում, բոերա գնում, դու թողնում ես սա քո ջոկատիտ հետ գնում ես Ռազդան, ու իսկ հետո ես լսում եմ, որ Ռուզանան իր կինը ամենտեղ ասում է, բայց ի՞նչ անի Սեյրանը, որ մնար, ինքը կզոհվեր։ Այսինքն դու նախարար ես եղել, դու պաշտպանության նախարար ես եղել, դու մեր զորքի ղեկավարն ես եղել, դու որպես նախարար ասում ես զինվորներին, որ եթե վտանգ կա, որ մենք մեռնելու ենք Շուշիում, պետք է Շուշին թողնեք ու գնանք, դա տղամարդկություն է, այդ մենք դիմենք Սեյրան Օղանյանին։ Պարոն Սեյրան Օղանյան, դուք որպես պաշտպանության նախարար առաջվա, դուք չեք համարում, որ երբ մեր կրվում եք հայ հողի համար, սուրբ հողի համար, մենք պետք է կրվենք միջև վերջի կաթիլ արյան։ Դուք չեք համարում որպես տղամարդ, որպես առաջվա նախարար։ Մի հատ Սեյրան Օղանյան թողնայի Մարիուպոլում, տես ինչ տղերք են, մտել են ու երկու ամիս սոված, վերավոր, մեռնելով, բայց չեն հանձնվում։ Պարոն Սեյրան Օղանյան, մի հատ գնա իրանցից հարցրու տղամարդկությունը ինչ է, ոչ թե քեզ նման, թող ես սաղ Շուշին ու չես ասում այն տղերքին, մնացածը կրվում են, դու թողել ես իրանց ակրուժենյում մեջ ու գնացել Ռազդան, դու ի՞նչ գործ ունես Ռազդան։ Իսկ այս ակցիաները, իրազեկման ակցիաները, բողոքի անժամկետ ակցիաները ձեզ ինչպես են ազդում հանրային տրամադրության վրա, որքանով են դրանք փոխվում, դուք շփվում եք տարբեր մարդկանց հետ, ամեն տուն եք մտնում, զոհված այդ թվում ազատամարտիկների, վիրավոր տղաների տներ եք մտնում, ըստ ձեզ որքան նով է հանրությունը ականջալուր լինում ընդդիմության ներկայացրած պահանջներին։ Ասեմ, այն ամենը, ինչ հիմա ասում են, երեք այսօր դաշնակները, չէ՞, Արցախ, չգիտեմ, չէ, սա աշխատում էր 90 թվականներին, բայց ոչ հիմա։ 34 տարում այնքան տղա է եկել այդ նույն Արցախից, շատ կներ եք զզված, տեսնելով ինչ այնտեղ կատարվում, հա։ Ես նոր ինձ ինտերվյու է տվել մի հատ կին Արցախից, ինքը ասում է, մեր ընկերները, ովքեր տեղափոխվել են Քարվաճար, որ հա, որ եկեք Քարվաճարում ապրեք, պատկերացեք նույն Բակո Սահակյանը այդ մարդկանց կա, դա իմ եթերում, պատկերացեք այն մարդկանց, ովքեր Հայաստանից եկել են ապրեն Քարվաճարում կամ էլ այն գյուղերում, որը ասենք մենք ազատագրվել ենք, որպեսզի մեզ չկրակեն մեզ վրա, Բակո Սահակյանը, Արցախի ղեկավարը, գալիս էր այդ մարդկանց, ու իրանք երբ բողոքում էին, ասում էին, պարոն Սահակյան, մեր այդ շինանյութը, որ գրում է մեզ վրա Հայաստանը, 50% բանդիտները վերցնում են, ասում է, ում դուրը չի գալիս, թող սրբի ստեզ, դա ասում են Արցախի ղեկավարը, մարդկանց, ովքեր Հայաստանից եկել են դեղ ապրեն։ Ու մեր զինվորները, ովքեր կներես Յազվա ժլուտկա են ստացել, մեր 40% զինվորները, ովքեր ծառայել են Արցախում, այնքան սոված էին, որ սա հիվանդ են։ Ես խոսում եմ մեր բժիշկների հետ, ասում եմ, այն հիվանդները, ովքեր գալիս էին Արցախից, մենք հասկանում ենք, որ դրանք շատ երկար ժամանակ ոչ մի բան չեն կերել ու այնքան է իրանց վիճակը վատ եղել։